Արցախի արտաքին գործերի նախարարությունը խստորեն դատապարտում է Ալիևի եւ Էրդողանի ընտանիքների այցերը Շուշի եւ առհասարակ Արցախի օկուպացված տարածքներ, դրանք դիտարկելով որպես սադրանք ցավալապաշտական եւ ծայրահեղական ծրագրերի շարունակման հայտ։ Նախարարությունը հիշեցրել է, որ թուրքերն ու ադրբեջանցիները երկու անգամ 1920 եւ 2020 թվականներին ավերել են այդ քաղաքը։ Պաշտոնական Երևանը նույնպես խստորեն դատապարտում է Թուրքիայի եւ Ադրբեջանի նախագահների հայկական պատմական եւ մշակութային կենտրոն Շուշի քաղաք համատեղ այցելությունը, որպես տարածաշրջանային խաղաղության եւ անվտանգության դեմ ուղղված ակնհայտ սադրանք։ Արցախի օկուպացված Շուշի քաղաք այցի ընթացքում Թուրքիայի եւ Ադրբեջանի նախագահները ստորագրել են հռչակագիր երկու երկրների միջև դաշնակցային հարաբերությունների մասին։ Հայաստանի գլխավոր դատախազությունը հայտնել է, որ ստացվել է առերևույթ ընտրական հանցագործության վերաբերյալ 138 հաղորդում 6 քրեական գործ է հարուցվել։ Պատգամավորի տեկնածու Միհրան Պողոսյանի գրանցումը ուժը կորցրած ճանաչելու մասին որոշումը ճանաչվել է անվավեր, այս մասին հայտնել են կենտրոնական ընտրական հանձնաժողովից։ Պողոսյանը պատիվ ունեմ դաշինքի ցուցակում 11-րդն է։ Հայազգային կոնգրեսի ցուցակով պատգամավորության տեխնացու Լևոն Զուրաբյանը հայտարարել է, որ իրենց հաջողվել է նոր բևեր ձևավորել։ Նա նաև ասել է, որ եթե ցանկանում են ընտրել անմեղ սունակ, զախողված իշխանություն եւ քաղաքացիական պատերազմ, ուրեմն պետք է ընտրել Նիկոլ Փաշինյանին, իսկ եթե ցանկանում են ընտրել կոռումպացված բռնապետություն եւ քաղաքացիական պատերազմ, ապա պետք է ընտրել Ռոբերտ Քոչարյանին։ Նախընտրական քարոզչության ընթացքում Հայաստան Դաշինքի առաջնորդ Ռոբերտ Քոչարյանն ասել է, որ սպայկա ընկերությունը կապում էին իր հետ 7 միլիարդ դրամի տուգանքներ գերեցին, բայց չգանձեցին, իսկ հիմա այդ ընկերության սեփականատերը քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախընտրական ցուցակում է։ ԿՊ-ի ցուցակով պատգամավորության տեխնացու Խաչատուր Սուքիասյանը հայտարարել է, որ չի զբաղեցնի փոխվարչապետի պաշտոն, եթե այդպիսի առաջարկ լինի։ Նա ասել է, որ ԿՊ-ի ցուցակումը որպեսի Հայաստանը չվերադառնա կառավարման նախկին ոճին։ Սերժ Սարգսյանի եղբորորդու Նարեկ Սարգսյանի գործով դատական նիստը մոտեցել է ավարտին։ Դատարանը գործն արագացված կարգով քննելուց հետո այսօր հեռացել է խորհրդակցական սենյակ որոշում կայացնելու։ Այն կհրապարակվի հունիսի 16-ին։ Դատախազը պահանջել է Նարեկ Սարգսյանին 7 տարվա ազատազրկման դատապարտել։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը թույլատրել է ներգաղթյալներին առանց փաստաթղթերի ժամկետը երկարաձգելու մնալ երկրում մինչև այս տարվա սեպտեմբերի 30-ը, մինչև անցնի համապատասխան երկրի հետ սահմանի բացման 3 ամիսը, այս մասին հայտնում է ՌԻԱ Նովոստին։